Հարգելի գործընկերներ, սկսում ենք քվեարկությունները, խնդրում եմ լինել ուշադիր։ Եվ այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական գույքի մասնավորեցման 2017-2020 թվականների ծրագրի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին, օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշում ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված դեղերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Հնդրեմ պարոն Արշակյանի ձայնը հաշվեք, կողմ 57-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված բնակության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված թանկարժեք մետաղների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշում ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված սննդամթերքի անվտանգության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին եւ գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ձերբակալված եւ կալանավորված անձանց պահելու մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պրոբացիայի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58-0 ձեռնպազերը որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայող
Զինծ արարողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմիսիոնը դեմ 0-0 որոշումն ընդունվել է, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58 դեմ 0 ձեռնպաս 0 որոշում ընդունվել է, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 57 դեմ 0 ձեռնպաս 0 պատգամավորի քվեարկությունը չի հաշվարել, խնդրում եմ հաշվարել, քվեարկության արդյունքներով որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված պետական գույքի մասնավորեցման 2017-2020 թվականների ծրագրի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 58 դեմ 0 ձեռնպաս 0 որոշումն ընդունվել է, որը որոշումը ընդունեցին քվեարկությանը դերվում կառավարության կողմից ներկայացված պետական գույքի կառավարման մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 57 դեմ 0 ձեռնպաս 0 որոշումն ընդունվել է, պատգամավորի քվեարկությունը խնդրում եմ ավելացրեք, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ շահումով խաղերի ինտերնետ, շահումով խաղերի եւ խաղատների մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 58 դեմ 0 ձեռնպաս 0 որոշումն ընդունվել է, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 58 դեմ 0 ձեռնպաս 0 որոշումն ընդունվել է, Եվ վերջին հարց, հարգելի գործընկերներ, քվեարկությանը դերվում ազգային ժողովի պատգամավորներ Արփինե Դավոյանի եւ Վլադիմիր Վարդանյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 58 դեմ 0 ձեռնպաս 0 որոշումն ընդունվել է, նիստի օրակարգը